Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Օրմը հրճագավոր մեծ Տերասամը եկեղեցի գաջախե։ Բոլոր ներկաները գուրախանան եւ գրոնավորը զինքը հրավիրե, որբեսի երկու խոսք մասե։ Եվ այս մեծ Տերասանը 23-րդ Սաղմոսը գարդասան է։ Կոցկի դեր, եւ երբ գավարդե, եկեղեցվո մեջ բոլոր մարդիկ գսկսին ձապահարել, ամեն բորալ, ուրախանալ, որ հրճագավոր Տերասանը 23-րդ Սաղմոսը դերը իմ հովիվս է, այդ Սաղմոսը կոցկս է։ Գրոնավորը ապապեմ գպարսնա, օրվան բատկամը գպոխանցե, եւ վերջավորության գհրավիրե դարեց հավատացյալը, որ ինքալ իր սրդի խոսքը ասե։ Եվ այս դարեց հավատացյալը շատ մեղմ ցայնով գսկսի հանդարդությամբ 23-րդ Սաղմոսը ասել դարձյալ, «Դերը իմ հովիվս է, ես սպանիմը գարոդություն պիտի չունենամ»։ Եվ երբ գավարդե, եկեղեցվո մեջ ամեն մարդ գուլա, անոնց աչքերը թաց էին, նույնիսկ հրճագավոր Տերասանին։ Եվ վերջը կմոդենան հրճագավոր Տերասանին եւ գսեն, «Ինչներ քու գարտացածիդ եւ իր գարտացածին դարբերությունը, քանի որ նույն Սաղմոսը գարտացիկ»։ Ինչպես եղավ, որ իր գարտացած ժամանակ մարդիկը սկսան արցունք տապել, այս մեծ հրճագավոր Տերասանը հոգի խոնարեցնելով գսե, «Ես Սաղմոսը գիտեմ, բայց այդ ձերուկը Սաղմոսի մեջի հովիվը գճանչնա»։ Երանի սիրելիներ, ոչ թե մենք Սուրբ Գիրքը բարձրապես գարտացողներ կամ կոցկիցողները լանք, երանի Սուրբ Գրքին մեջ հովաբեդը ճանչնանք։ Դեր Իսուս Քրիստոս Հովանու ավետարանի 10-րդ գլխուն մեջ, 11-րդ համարի մեջ գսե, «Ես եմ իրավ հովիվը, ես եմ ճշմարիտ հովիվը»։ Եվ 4-րդ 5-րդ համարի մեջ գսե դերը, որ «Ես կարաճնորդեմ իմ ոչխարներս, եւ ոչխարներս իմ ցայնս գճանչնան ու իմ յետևես կերտան»։ Օդար ցայնի դեվեն չեն երթար, այլ գփախչին։ Սիրելի հարազատներ, փավարար չէ, որ մենք եկեղեցական առողջությունները կոցկիտնանք, փավարար չէ, որ մենք Սուրբ Գիրքեն հատվածներ կոցկիտնանք, աղոթներ կոցկիտնանք, կարևորը գճանչնանք Հովվաբեդը։ Պետրոս Արաքյալ իր առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխու մեջ առաջին 4 համարները իր խոսքը գուղե երեցներուն, գրոնավորներուն, եւ անոնց սկսե, «Գխնդրեմ եղբայրներ, ոչ թե թրամիսիրույն ծարայեցեք մարդոց, ոչ թե բռնությամբ, ձեր անձերը բարդացրելով, այլ խոնարհությամբ, որովհետև անիկա Քրիստոսի հոտն է, որ ձեզի հանձնված է»։ Եվ գսե 4-րդ համարի մեջ, «Երբ Հովաբեդը հայտնվի, այն ադեմ պիտի վարձադրե ձեզ»։ Հովաբեդը, հովիվներուն բեդը, Հիսուս Քրիստոս պիտի հայտնվի սիրելիներ դարձյալ։ Հարցում հետևյալն է. «Գճանչնանք Հովաբեդը, թե ոչ բարձրապես իր մասին քրությունները գիտենք»։ Երանի անոնց, որոնք Հովաբեդը գճանչնան, որովհետև երբ Հովաբեդը վերադառնա, պիտի վարձադրեզ իրենք։ Սիրելի հարազատներ, եկեք այսօրվն է սկսյալ, թող այս պատմությունը ինձի, քեզի, բոլորիս գոչմը լա, թե գրոնավորներուն, թե եկեղեցվո մեջ ծառայողներուն, սարգավակներուն, թբիրներուն և թե բարձ հավատացյալ ժողովրդին, որ ոչ թե մենք աղոթները բարձրապես կոց գիտնանք, ոչ թե բարձրապես ժամերկությունները կամ Սաղմոսներ կոց գիտնանք, այլ ճանչնանք դերը, Հովաբեդը, մեր բարի հովիվը, անոր ցայնին հետևինք, որովհետև այս աշխարհի մեջ այնքան ցայներ կան, որոնք մեզ գշեղեցնեն Հովաբեդին հետևելեն։ Թող դերը առաջնորդը լամեզի, և մեր աչքերը, մեր ականջները, մեր հովիվին Հիսուս Քրիստոսի ուղած երթանք անոր յետևեն թեպի հավիտենական կյանք։ Աստված թող զորացնե ձեզ
Աստուծո առատ ողորմությունը ծեր բոլորին հետ լա, բարի գիրագիծ ծեր բոլորին։